արագածոտնի մարզի Արայի եւ Վարդենուտ գյուղերում գյուղացիներից քչերը գիտեին, թե ուր են գնում իրենց վճարած հարկերից կուտակված գումարները։ Ասում են, մենք գյուղսով այդ հավաքումը մենք ինչ իմանանք, տարում են район մոտ աբարան մոծում են։ Էլի այդքան ես հետաքրքիր չեմ։ Երբևէ մասնակցել եք ավականունիստին, համայնքի ավականունիստին, տեղեկ եք այդ գումարները ինչ են արվում, ուր են գնում։ Ես ոչ խաբար եմ, ոչ էլ իրան գիտան, իրանց գործը ինչ ուզում են անեն, էլի։ Արայի գյուղացիներից մեկը թեև վստահեցնում էր, որ հարկերը պարտաճանաչ մուծում են, այդուհանդերձ տեղյակ չէր, թե հավաքված գումարներից որքանն է ծախսվում գյուղի կարիքները հոգալու համար։ Ինչ իմանամ, ջիվան գյուղի վրա ծախսում են։ Ինչ իմանամ, այն ամուսինը։ Դե ռոռոգման ջուր են քաշե անցյալ տարի։ Բանի սարից էլի մի 4 կիլոմետր կլինի։ Է դա։ Գազ են քաշե, դի չգիտեմ գյուղապետարանն է թե դուսնա այդ տեղը չեմ, երևի գյուղապետարն է կլնել։ Էլի շամպաման պայն սարկում, դա սպաներ էլի։ Իսկ գիտեք որքան է կազմում ձեր, ասենք, համայնքի բյուջեն այդպես։ Չէ, տեղը չեմ էլի։ Որքան գումար է հավաքվում։ Չէ, չեմ կարա ասեմ։ Իսկ համայնքի ավականունիստերին երբևէ մասնակցել եք։ Դե որ ավականի չեմ, երևի ինչ գործ ունեմ մասնակցելու այո։ Չնայած գյուղացիների որոշ մասի անտեղյակությանը, այսօր ամփոփելով համայնքների բյուջեների կատարողականի կիսամյակային ցուցանիշները, տարածքային կառավարման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանը հայտարարեց. Շատ լավ ու կայուն ցուցանիշներ ունենք Արարատի մարզում։ Արարատի մարզում տրադիցիոն աշխատավարձի պարտքեր չեն կուտակվում ավանդույթով։ Կոտայքի մարզը միշտ բարձր ցուցանիշներ է ցուցաբերում։ Վայոց ձորի մարզը մեր բավականին ստաբիլ մարզերից է, կոմպակտ, հարմար։ Շիրակի մարզում ենք ասացի, որ թվերի առումով բավականին մեծ առաջընթաց ունենք։ Շատ վատ թվեր ունեն Գեղարքունիքի մարզում, վերջի 2 տարում համայնքներին հաջողվել է էական առաջընթաց արձանագրել։ Աղուհացով հյուրասիրությամբ սկսվեց այսօր Խաչատուր Աբովյանի հիմնանորոգված տուն թանգանի բացման հանդիսավոր արարողությունը, որի մասնակիցներին թանգանի տնօրեն Հովհաննես Զատիկյանը նախ ուղեկցեց թանգանի այն հատվածը, որտեղ ծնվել եւ ապրել է մեծ լուսավորիչը, Հողաշեն տնակը, որը բաղկացած է երկու սենյակից եւ թոնրատնից։ Այնտեղ էլ տեղում այսօր հյուրերի համար կանայք հաց էին թխում եւ տակ-տակ լավաշ հյուրասիրում։ Նոր թխած հացի բուրմունքը տարածվել էր ոչ միայն այդ փոքրիկ տանը, որտեղ բնակվել էր Աբովյանը, այլև Թանգանի հրաշալիորեն բարեկարգված ողջ տարածքով մեկ, իսկ տարածքը նախկինում շատ վատ վիճակում էր, ինչպես Թանգանի հիմնական մասնաշենքը, որի տանիքից աննպաստ եղանակների մշտապես ջուր էր թափում, հեղեղելով ողջ ցուցասրահը։ Այնտեղ էլ Թանգանի աշխատակիցները միշտ դուլեր էին դնում, փորձելով ինչ-որ կերպ փրկել ցուցասրահը։ Թանգանի տնօրենն էլ դիմում խնդրանքներ էր ուղում տարբեր կազմակերպությունների գումար հատկացնելու Թանգանի վերանորոգման համար։ Նույնիսկ կառավարության շենքի մոտ էր տարել դրել Թանգանի ցուցանակը։ Եվ ահա այսօր, ինչպես պատմում էր լրագրողներին Հովհաննես Զատիկյանը, 5 տարի առաջ 2005-ին վարչապետ Անդրանիկ Մարգարյանը կառավարության պահուստային ֆոնդից 180 միլիոն դրամ հատկացրեց, իսկ ընդհանուր առմամբ հիմնանորոգման վրա ծախսվել է 250 միլիոն դրամ։ Բացի կառավարության հատկացրած գումարից, Թանգանին ֆինանսապես աջակցել է նաև սոցիալական ներդրումների հիմնադրամը, Վիվասել ընկերությունը, Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանը։